Շատ լավ, կարապետը հարց ունի։ Շատ լավ։ Եվ դու հարց ունես Տիար Բլեյանին։ Լավ, Նորիկը։ Ռոզին, չունես հարց, նարե ունեք հարց, Սոֆի, լսում ենք Սոմայի հարցը։ Արթուրը ունի հարց։ Այս ուղի ճանաչում է, ինձ եկա քրիքը այդ Տիաբլյան ջամեջ բարդածը, այդ որտարայ մեկ են երկու մեջ բեղերով մարդիս ուղքեր է։ Նկարը ներբերնել ես, ցույց կտաս։ Այ Արթուրին հետաքրքիր է, թե ովքեր են ձեր լուսանկարում Տիար Բլեյան։ Շատ լավ, Հայկ ունես հարց։ Ինչ հարց Հայկ։ Այ բոլորին շատ հետաքրքրել է Տիար Բլեյանի ձյուների մեջ այս պարկած նկարը, հա, որովհետև այս տարի ձյունառած տարի չի եղել, չէ՞, հետաքրքիր է որտեղ է նկարվել Տիարը, ես գիտեմ իհարկե, բայց սպասում ենք Տիարի պատասխանին։ Սոֆ ունես հարց, իսկ ներբեռնել ես լուսանկարներ, լավ, Դավիթ ունես հարց։ Այդ լուսանկարի պատմությունն է քեզ հետաքրքիր, հա՞։ Հիշում է արդյոք Տիար Բլեյանը որտեղ է։ Լավ, հետաքրքիր հարց է։ Էմիլ, դու հարց ունես։ Էմիլի շատ դուր է եկել Դավիթի ազատությունը, հա, երբ ինչ ուզում անում է, Էմիլն էլ է, չէ, այդպիսին, այդքան էլ չէ, ժոր դու ինչ ա։ Տիգրանը ունի։ Տիգրանի շատ հետաքրքրում է այս նկարի հեղինակը, դուք եք Տիար Բլեյան, թե ոչ։ Շատ լավ, աշխատանքային մթնոլորտը շարունակվում է, աշխատանքը մեր շարունակվում է, բայց…